Առաջիկա խաղային հիմնականում մենք այժմ կենտրոնացած ենք Ֆրանսիայի հետ խաղի վրա, մտածում ենք նաև այդ խաղի մասին։ Ֆրանսիայի խաղից հետո նոր կորոշենք արդեն, ոնց պետք է պատրաստվենք Ղազախստանի հետ խաղի մասին, հակկանում ենք մենք երկու հարկ։ Իսկ Ֆրանսիայի հետ խաղը միշտ հարցուններ կարող են լինել ձեզ համար։ Անկասկած, խմբի ֆավորիտներից Ֆրանսիան շատ Terpusul nostru e în care asta, cu vară și în pas pe care. Ați când de ce? De ce? Ca are ce ori ne. Ați în calul mec, e cu favi, zile, cum e avut? Voi. E stres pe ce mi-a avut, pe ce ajung mai e stres pe care este aici. E tot normal, te-ai dat asta, nu să te mai faci. Dar, ca li vor menchi, mă. Այդ կանել բան չենք արել, հավասար չենք, եվ մենք ու Ֆրանսիան երկու խաղ ենք անցկացրել խմբում, իսկ մյուսները 4, եւ իրանց հավասարվելու համար մեզ պետք է հաղթանակներ, չէ՞։ Դրա համաձայն մտածում եք արդյոք որ հետ եք մնացել, ինչ կարելի անել, որ իհարկե Իսլանդիա այդ գործած միավորը շատ լուրջ է համինում մեր հաճախային հասակում, բայց հույս ունենք որ Ֆրանսիայի վարաստանի թաղարում հետ կբերենք ասած կան որ սխալը իրանք չունենք արդեն։ Իսկ ընդհանրապես մարզավիճակը մեր ձեր աչքերով ո՞նց է մեր երիտասարդական մարզավիճակը։ Բոլորի մարզավիճակը շատ լավ է, որոնք խաղում են իրենց ակումբներում։ Շատ նորմալ է։ Ուսնենք որ լավ կլինի։ Ղազախստանի հավաքականի արդեն բավականաչափ ծանոթ է։ Ինչ չեք անի այս խաղում։ Ստում է հենց որ կարող է Ֆրանսիայի հավաքականի խաղանա, այդ նոր կորոշենք արդեն Ղազախստանից։ Հիմա կենտրոնացած եք նաև Ֆրանսիայի հետ խաղում։ Իսկ այն հանգամանքը, որ թիմում շատ ակտիվությունները ինչ-որ առավելություն տալիս է խաղադաշտում միմյանց լավ հասկանալ։ Դե իհարկե խաղացածության այդ կարևորը շատ է, ոլորտը դեսներ այդ շատ են խաղացված, ինչ առավելություն տալիս է։ Իսկ սպասենք, որ եթե մեկնարկայինում չլինեք, այդ փոխարինման մտնեք գոլը։ Սովորաբար այդպես է։ Սովորաբար ցանկությունն է, այդպես է աշխատում ամեն ինչ անելը։ Մենք երկու խաղից ընդամենը 3 միավոր ունենք, առաջին իսլանդացիներում են հաղթել, հիմա խմբում շատերը զարմանում են, իսլանդիան հենց խմբի առաջատարն է 12 միավորով, հենց առաջատարի մասին կուզեմ խոսեմ, որտեղ հենց այդպես մենք իր այդ հաշվի պիտի նստենք, ձեր կարծիքով թիմը արժանի 12 միավորի։ Հա, ուժը թիմ է, այսիք ոնց կրին է կսակիտենք, ինչ բաղթ է, հենց այլ իյանքը հետո Բելարուսին, Կազախստանին երկու անգամ են Բելարուս ասոքին, ու տենց բասերքու էր լավ թիմա, բայց դա իմ ամեն չկանեք, որ արդեն մենքը դառնանք ավելի շատ աչվատ ու անստեղից։ Հիմա հետև մեկ բոլորի խաղերին, որպես իմանաք։ Հա, մենք խաղերը նարում ենք, ու ամեն ինչ անում ենք, ու կուպից անցնենք։ Իսկ համարում եք, որ Բելարուսի հավաքականը ամենաթույլ է մեր խաղում։ Մենք Սաստեփանս 10 ամիս պիտի ստիպացնենք սպասենք, որովհետև նոյեմբերի 2 արտագնախաղերից հետո մենք ամոթին ժամանակ ենք ունենում, ոչ միայն տարվա արդեն սեպտեմբեր, ու այդ ընթացքում ոնց է թիմը պահելու իր լավ մարզավիճակը, որ կարանք վերջ 2 խաղը պատվով լավանք։ Դա արդեն մարզիչը որոշի։ Չկան ծրագրեր։ Չէ, հենց որ չկա։ Մտածում եմ արդեն գրական խաղը կնի, որ լավ պատասխան դառնա։